164 տարի առաջ այսօրը ծնվել է նկարիչ, արվեստագետ, պոստիմպրեսիոնիզմի եւ էքսպրեսիոնիզմի ներկայացուցիչ Վինսենտ Վան Գոգը։ Նրա կտավները պահվում են աշխարհի ամենահեղինակավոր թանգարաններում, իսկ նրա կյանքի անցած ուղին անընդհատ դառնում է տարբեր արվեստագետների ուսումնասիրության առարկա։ Ծնվելով Նիդերլանդների Զունդերտ գյուղում, հոգևոր հովի ընտանիքում, նա կարողացավ դառնալ ոչ միայն հոլանդիա, այլև ամբողջ աշխարհի մեծանուն գեղանկարիչներից։ Ոճի մեջ, իր ընտրած արվեստի ուղղության մեջ ինքը անգերազանցելի է եւ առանձնահատկությունը նրա եւ գույների ընտրության մեջ էր եւ նրա այդ վրձնահարվածների մեջ առանձնահատկությունը, մի խոսքով կոմպոզիցիաների կառուցվածքի ընտրությունը, Վան Գոգը մեծություն է, Վան Գոգ մեծությանը շատ դժվար է հասնել։ Իր առաջին աշխատանքները նկարիչն ստեղծել է 27 տարեկանում, իսկ առաջին գողգործոցը 1885 թվականին, երբ պատկերեց կարտոֆիլ ուտող գյուղացիներին ու կտավը վերնագրեց հենց այդպես՝ կարտոֆիլ ուտողները։ Ինչպես ինքն է նշել, փորձել են ընդգծել այն պատկերը, որ այդ մարդիկ լամպի լույսի տակ ուտում են իրենց կարտոֆիլը, ափսեի մեկնելով հենց այն ձեռքերը, որոնցով քանդել են հողը։ Այդպիսով նկարը պատմում է ծանր աշխատանքի ու այն մասին, որ կերպարները ազնվությամբ վաստակել են իրենց ուտելիքը։ Մեկ տարի անց Վինսենտը տեղափոխվում է Փարիզ, ուր կտավների մի ամբողջ շարք է ստեղծում, որոնցից հռչակվում է պոետների այգի։ Վան Գոգի ստեղծագործական այդ շրջանը շատ բեղմնավոր է, օրվա մեջ կարող է ստեղծել մի քանի նկար։ Նրա ստեղծագործական առաջին փուլում նա հիմնականում նկարում էր մարդկանց, դիմանկարներ եւ այլն։ Ստեղծագործական երկրորդ շրջանում հիմնականում ինքը դեպրեսիաների մեջ էր, ինտերիեր էր նկարում, նատյուրմորտներ ավելի մուգ գույների մեջ, իսկ արդեն նրա ստեղծագործական վերջին շրջանում, երբ արդեն նա հոգեբուժարանում էր, հիմնականում նկարում էր ծաղիկներ եւ բնանկարներ։ Ճգնաժամային ժամանակահատվածներում կտավների միջոցով փոխանցում էր հուսահատության ճնշող զգացողությունը։ Նկարիչն ընտրում էր մորալ գույների համադրությունը, առարկաները ներկայացնում դեֆորմացված։ Այդպիսի պահերից մեկի ժամանակ էլ խելագարության դեմ պայքարել հոգնելուց Վինսենտ Վան Գոգը Ֆրանսիայի Օվեր-սյուր-Օազ քաղաքում 1890 թվականի հուլիսի 29-ին ինքնասպան է լինում։ 10 տարվա մեջ Վան Գոգը գրել է 2100-ից ավելի ստեղծագործություններ, սակայն դրանք սկսել են հետաքրքրել արվեստագետներին միայն նկարչի ինքնասպանությունից հետո։ Իր ամբողջ կյանքում նա կարողացել է վաճառել ընդամենը 1 կտավ։ Վան Գոգի մեծությունը ընդունել ու նրա ստեղծագործություններին անդրադարձել են նաև հայ նկարիչները։ Մարտիրոս Սարյանը գրում էր, որ Վան Գոգը պատկանում է այն արվեստագետների թվին, որոնք միշտ էլ արդիական են լինելու, քանի որ նրա կտավներն ու գծապատկերները հետաքրքիր ու գրավիչ են բոլոր տեսակետներից։ Թանգարանի հավաքածուն ուրեմն բոլոր նվիրատվություններ են։ Ամեն ինչ արխիվում է, ես հույս ունեմ, որ կունենանք Վան Գոգ եւ ոչ միայն Վան Գոգ։ Վինսենտի կեսանկրության առեղծվածներից ամենահայտնին կտրած ականջով ու ծխամորճով ինքնադիմանկարն է, ու այդ նկարից ծագող այն պարզ հարցը, թե ինչպես է Վան Գոգը կտրել իր ականջը։ 2016 թվականին ֆրանսիռլանդացի հետազոտող Բեռնադետ Մերֆին գրքի տեսքով հրապարակեց Վան Գոգի մասին իր կատարած ուսումնասիրությունը։ Մերֆին գտել է նկարով գրառում, ըստ որի Վան Գոգը կտրել է ոչ թե ականջի բլթակը, այլ ամբողջ ականջը։ Փաստաթուղթը թվագրված է 1930 թվականին, իսկ հեղինակը Վան Գոգի բժիշկ Ֆելիքս Ռեյն է։ Վան Գոգի մասին նկարահանվում են ֆիլմեր, գրվում կենսագրական գրքեր ու հետազոտություններ։ Որն է ճշմարիտը, որը ճշմարտության մոտիկ, որն էլ հեռու, թողնենք կեսագիրներին, իսկ մենք պարզապես հիանանք ու հաղորդակցվենք նրա կտավներին։ Սա հենց նրա ցանկությունն էր, որը հայտնել էր 1890 թվականին իր հարազատ եղբորը Տեոին գրված նամակում։